Սրբազան, նախ շնորհակալ եմ հարցազրույցի հնարավորության համար եւ զրույցը սկսենք երկրում ստեղծված անվտանգային իրավիճակից։ Տեսնում ենք, որ սահմաններին իրավիճակը գրեթե ամեն օր լարված է, հակառակորդը կրակում է։ Չնայած այս ամենին զուգահեռ Հայաստանի իշխանությունները խոսում են խաղաղության նոր պայմանագիր կնքելու մասին։ Որն է այդ խաղաղության գինը, ինչ գնով է պատրաստ Հայաստանը հասնել այդ խաղաղությանը։ Հայաստան ասելը, Հայաստան անունը վերագրելը այսօրվա իշխանություններին կարծում եմ այդքան էլ ճիշտ չի։ Այսօրվա իշխանությունները ինչ են հասկանում խաղաղության տակ, դա հասկանալի է, բայց որը կարծում եմ բնավ Հայաստանի ուզած խաղաղության մեջ է, սրանց խաղաղություն ցանկացած գնով, ցանկացած նվաստացման գնով, որովհետև իրենք արդեն հաշտվել են իրողության հետ, որ իրենք կարող են նվաստացման մեջ հպարտանալ, նվաստացումով հպարտանալ, պարտությունով հպարտանալ։ Հետևաբար այդ իսկ պատճառով էլ իրենք պատրաստ են խաղաղություն ցանկացած գնով, մտածելով, որ միջազգային հանրություն կոչված այդ ամորֆ ինչ-որ զանգվածը թույլ չի տա, որ գոնե 29.000 քառակուսի կիլոմետրը չկործնեն։ Բայց դա էլ են կործնելու, եթե այս զիջողական ճանապարհով գնալ։ Գիտեք, հարցային չի, որ գիտեք, պետք է փող զիջում։ Այո, մենք ասենք, թե պարտվել ենք պատերազմում, չպետք է պարտվեինք, բնականաբար, եւ բոլոր շանսեր ունեինք չպարտվելու, բայց թափթփված, ապիկար ղեկավարման, պատերազմի ղեկավարման պատճառով պարտվեցինք չարաչար, դրա համար հատուցեցինք ավելի մեծ չափերով, քան կարելի էր հատուցել, հասնելով այն տարածքները նաեւ, որոնք գրաված չէին դժնամու կողմից, և ուրեմն այս վիճակում պատրաստ են ամեն ինչ զիջելու, մտածելով, որ այդ միջազգային հանրությունը պիտի ապահովի այս Հայաստանի անվտանգությունը, դա չի լինելու, որովհետև, ինչպես ասացի, փող զիջում չկա։ Ինչու՞ է զիջում Ադրբեջանը, և ինչու՞ է զիջում Թուրքիան։ Որևից է զիջում Թուրքիայի ու Ադրբեջանի կողմից չկա։ Իսկ մենք պատրաստ ենք ամեն ինչ զիջելու, ամեն ինչ զիջելու։ Հասել ենք արդեն զինանշանին, Արարատ լեռանը, ցեղասպանության։ Նույնիսկ որ դա Հայաստանի ուզած խաղաղության մեջ չի։ Բայց այս իշխանությունների և իրենց արևմտյան տերերի երազած խաղաղություն։ Սրբազան, այս տպավորություն կա, որ հանրությունն էլ արդեն համակերպվել է այս իրավիճակին, ամեն դեպքում ամեն օր գրեթե նոր շարժումներ են ձևավորվում, որոնք հայտարարում են իրենց նպատակն է ժողովրդին ոտքի հանել, բայց տեսնում ենք, որ այդպես էլ ժողովուրդը ոտքի չի ելնում։ Այ ինչը պետք է արտնասնի այս ժողովրդը, և հնարավոր է այդ գործառույթը եկեղեցին իր ձեռը վերցնի ժողովրդին համախմբելու։ Եկեղեցին իր խոսքը ասել է, իր ճշմարտության խոսքը ասել է, և բոլորին հասանելի է այդ խոսքը, և ժողովուրդը, եթե հասարակություն է, ի վիճակի են համախմբվելու այդ գաղափարի շուրջ։ Եթե չեն համախմբվում, ուրեմն իրենց մեջ ինչ-որ մի բան փչացած է, իրենց հայկականության, իրենց ազգային ինքնության նկարագրի մեջ ինչ-որ բան փչացած է, այսինքն իրենք սահուն կերպով ազգից վերածվել են ժողովրդի և քաղաքացուց վերածվել են բնակչի։ Եկեղեցին չի կարող հեղափոխություն անել, թեև կարող ենք տեսականորեն պատկերացնել նաև նման վիճակ, երբ չմնա ոչ մի երկու ճար, շատ հնարավոր է, որ եկեղեցին իրոք էլ կանգնի այդ շարժման գլուխ և հեղափոխության կոչի։ Բայց դեռ բոլոր հնարավորությունները սպառված չեն հասարակության մոտ, և այո, շատ ծանր է վիճակը, և գնալով ավելի է ծանրանալու, բայց դեռ բոլոր հնարավորությունները սպառված չեն։ Ցավոք չկա այն ուժը, որը կարողանա թմբիրից հանել, արթնացնել քաղաքականությանը, հասկացնելու համար, որ շատ ավելի վեհ նպատակներ կան, քան առօրյա
հոգալը, քան փողոցների ասֆալտապատումը, կամ չգիտեմ տնտեսության թվացի զարգացումը, մի խոսքով բարեկեցությունը, բարեկեցությունից ավելի կարևոր բաներ կան, որոնց պետք է ձգտի մեր ազգը, և անձնական բարեկեցությունից վեր պետք է դա մեր հայրենիքի հզորությունը, մեծությունը, և նաև այո Արցախի մեր ժողովրդի, մեր եղբայրների, մեր քույրերի ազատ ապրելու և Հայաստանի հետ ապրելու և Հայաստանով ապրելու հնարավորությունը պետք է ապահովել։ Այնպես որ չգիտեմ ինչ ուժ կարող է լինել, որ կարողանա շարժել այս ժողովրդին, բայց դա միակ ճանապարհը չի նաև, որ ասենք թե ժողովրդական շարժման միջոցով լինի։ Այս վերջո այն անվտանգային սպառնալիքները, որ կան, դա նաև բանակի խնդիրն է, ազգային անվտանգության խնդիրն է, ոստիկանության խնդիրն է, ուժային կառույցների խնդիրն է, ուժային կառույցները պիտի գոնե փոխեն ես, իրավիճակը պետք է փոխեն, փոխելու միտում պիտի ունենան, և ոչ թե հարմարվեն այն բոլոր ցուցումներին և թելադրություններին և պահանջներին, որ վերևից տրվում են։ Ես դա սպասում եմ արդեն 3 տարի։ Ուժային կառույցները ղեկավարվում են այս իշխանությունների կողմից ու կատարում են նրանց հրահանգները։ Ինչ կա նրանց ձեռքին։ Բանակը և ազգային անվտանգությունը, ինչպես կարելի ասել, ինչ կա իրենց ձեռքին։ Ամբողջ ուժը ես երկրի պոտենցիալը իրենց ձեռքում է, իրենց ձեռքում է։ Եվ իրենք կարող են այո փոխել, երկրի ընթացքը կարող են փոխել, այսպես թե այնպես կարող են փոխել։ Ես չէ, որ իրենց պետք է խորհուրդ տամ, թե ինչպես։ Եթե իրենք բանակ են, գեներալներ են, եթե ազգային անվտանգության գեներալներ են, եթե ոստիկանության գեներալներ են, ես պետք է իրենց խորհուրդ տամ ինչպես։ Իրենք պետք է իմանան ինչպես։ Իրենք հասել են այդ աստիճանին, որպեսզի հասկանան նաև, թե այսպիսի իրավիճակներում ինչպես պետք է վարվել։ Եկեղեցականը չէ, որ իրենց խորհուրդ պետք է տա։ Եկեղեցականը կարող է խորհուրդ տալ այդ բանի անհրաժեշտության մասին, ասելու, որ անհրաժեշտ է, փոփոխություն է, երկրի ընթացքի փոփոխություն է անհրաժեշտ, արմատական փոփոխություն է անհրաժեշտ, նվաստացումից դեպի արժանապատվություն, պարտությունից դեպի հաղթանակ։ Այսա առաջնորդ Շիրակի թեմի առաջնորդը չպետք է բացատրի գեներալիտետին կամ ազգային անվտանգության մարմինների, չէ՞։ Ես միշտ ազգային անվտանգության մարմինները, ասենք հոգևորականների հեռախոսները լսելուց բացի ուրիշ գործառույթներ պետք է ունենան, կամ հոգևորականներին հետևելուց, թե ում հետ հանդիպեց, ինչպես հանդիպեց, ինչպես բարևեց, ինչ խոսեց, ինչի մասին զրուցեց, սրանից բացի այլ գործառույթներ պետք է ունենան։ Եվ այդ գործառույթների ամենահիմնականը մեր երկրի և մեր ժողովրդի անվտանգությունն է։ Որտեղ կա անվտանգություն, այնտեղ պետք է լինեն բանակ և ազգային անվտանգություն և ոստիկանություն։ Եվ ես բազմից ասել եմ, որ ես իշխանությունները ես երկրի անվտանգության սպառնալիք են։ Ես եթե այդ կանը ասում եմ, դա կարծում եմ բավարար է, որպեսզի հասկանան, թե ուժային կառույցները ինչ պիտի անեն։ Ես չէ, որ պիտի խորհուրդ տամ իրենց, թե ինչպես անեն և ինչ անեն։ Այսինքն, ինչ եք կարծում, իշխանափոխությունից հետո այն բոլոր սպառնալիքները, որոնք գալիս են հակառակորդի կողմից, այդ բոլորը կվերանան, այսքան խնդիրը իշխանափոխության մեջ, ինչ եք կարծում։ Ոչ, սպառնալիքները չեն վերանա, սպառնալիքները գուցե կավելանան, բայց թշնամի իր դեմ կտեսնի արժանապատիվ կեցվածք ունեցող, արժանապատվություն ունեցող ուժ, որը պատրաստ չէ այն զիջումներին, ինչը որ ինքը պահանջում է։ Այսինքն, նույն է ժողովուրդ իմաստով, պետք է տեսնի, թշնամին պետք է տեսնի, որ այս ժողովուրդը պատրաստ է մեռնելու, բայց չզիջելու։ Այդ դեպքում ինքը կնահանջի։ Բայց երբ որ ինքը իր դեմ տեսնում է մի ուժ, որ պատրաստ է ամենին զիջելու, հանուն են բանի, որ իր երեխան ասենք թե բանակում չծառայի, հանուն են բանի, որ ինքը իր ապրուստը հոգա, իր բիզնեսին ոչ մի բան չլինի, երբ որ տեսնում է այսպիսի մի հավաքականություն, բնականաբար ինքը պահանջներ խստացնելու և մեծացնելու։ Ինչու 94 թվականին չեղավ այն, ինչ որ հիմա է լինում։ Եթե մենք 94 թվականին նույն ձևով վարվեինք Ադրբեջանի հետ, մեր իրավիճակը այդ կլներ, չէ՞։ Մենք հաղթող էինք, ինչու մենք միջև վերջը գնացինք, զիջեցինք։ Իսկ որտեղ է զիջում Ադրբեջանը։ Վերջ-վերջո այս անկոչ պատերազմի հետևանքը իր սխալ քաղաքականությունն է եղել Արցախում։
Ցեղասպան քաղաքականությունը երել Արցախում, որի պատճառով Արցախը անկախացել է Հայաստանը, ուրեմն Արցախը միացրել իրեն դե ֆակտո իր սխալի պատճառով, եւ լավ ինքը որ սխալն է որ ընդունում է, ոչ մի սխալ չի ընդունում Ադրբեջանը եւ Թուրքիան ոչ մի զիջում չեն անում, ոչ մի հարցում, ոչ մի նվազագույն զիջում չեն անում, բայց եկո զիջումների ավարտը որտեղ է հասնել, ուրեմն պետք է թշնամին իր դեմ տեսնի արժանապատիվ կեցված ունեցող իշխանություն, արժանապատիվ կեցված ունեցող իշխանություն, կոմպրոմիսի, ամեն տեսակ կոմպրոմիսի չգնացող իշխանություն, զիջման դիմաց զիջում պահանջող իշխանություն, ցանկացած զիջում որ ես անում եմ, դիմացինը պարտավոր է համարժեք զիջում կատարել, սա ամբողջ աշխարհում ընդունված, ես երբ դարձյալ դիվանագետներին կամ ռազմական գործիչներին դի սովորեցնեմ, իրեն պիտի դա իմանան։ Սերգ Պազյան, այս իշխանությունները հենց առաջին իսկ օրվանից ակնհայտ է, որ եկեղեցու հետ տարաձայնություններ են ունեցել, հիշում ենք, որ դեռևս 2018 թվականից ՎՀԱՊՌ-ի հրաժարականի պահանջով Երևանի փողոցներում ակցիաներ են իրականացնում, ըստ ձեզ ո՞րն է այս ամենի պատճառը, ինչու պետություն և եկեղեցի հարաբերությունները, ինչու են այսքան լարված ու պատմության մեջ երբևէ նման իրավիճակ եղել է եկեղեցի իշխանություն հարաբերություններում։ Մենք ազգային իշխանության այնքան քիչ ժամանակահատվածներ մենք ունեցել, որ չենք կարող խոսել այսպիսի պատմությունների մասին, անշուշտ այն թակավորությունների ժամանակ էլ եկեղեցի և իշխանություն, այո, հակառակություններ եղել են, բայց նրանք եղել են գաղափարական, ոչ թե մասնավոր շահագիտական, այսօր էլ մեր կեցվածքը մասնավոր շահադիտական չի, նույնիսկ գաղափարական էլ չի, գոյաբանական։ Այս իշխանությունները ինչ են ուզում եկեղեցուց, իրենք էլ չգիտեն ինչ են ուզում եկեղեցուց, իրենք պարզապես ուզում են, որ եկեղեցին օրհնի իրենց ամեն մի քայլ, եթե օրհնեց ամեն մի քայլ, իրենք եկեղեցին կլինի իրենց համար իդեալական, հա, և կդառնա ուրեմն վատ եկեղեցի ընդդիմության համար։ Հիմա եղել է մի էտապ, ստեղծվել է մի էտապ, որ եկեղեցին ինքնուրույն ձայն է բարձրացնում, և այսօրվա իշխանությունը, որ իշխանություն չեղած ժամանակ պահանջում էր, որ եկեղեցին ինքնուրույն ձայն ունենա, հիմա դժգոհ է այդ ինքնուրույն ձայնից։ Ուրեմն սա խոսում է այն մասին, որ իրենք ընդդիմություն եղած ժամանակ անկեղծ չեն եղել, իշխանություն եղած ժամանակ անկեղծ չեն, և երբեք էլ իրենցից անկեղծություն ընկալել պետք չի, իրենք չգիտեն ինչ են ուզում եկեղեցին, եթե իմանային, գոնե այդ հստակ կձևակերպեին, իրենք ուզում են եկեղեցու բացակայություն, հա, հասարակական կյանքում մեկ, երկրորդ եկեղեցու դերի նվազում երկուս, սա հստակ է, որ իրենք դա ուզում են, նախ որ եկեղեցին հասարակական դիրք չունենա, և այդ դիրքը նվազ լինի, մենք ինչու պիտի համաձայնենք մեկ դրան, եթե այդ նույնիսկ չի նպաստում երկրի հզորացմանը, եթե երկրի հզորացմանը նպաստեր, գուցե հետ կանգնեինք, քաշվեին, մի կողմ քաշվեին, զբաղվեին մեր գործերով, գիտեք մենք գործ չունենք անելու, բացի այս հրապարակը խոսական ելույթներ ունենալուց, բացի այնքան գործ ունենք անելու մենք։ Սերգ Պազյան, հենց երկրի ամենաբարձր ամբիոնից, ազգային ժողովի ամբիոնից պարբերաբար իշխանական պատգամավորները, անգամ վարչապետը եկեղեցին թիրախավորող հայտարություններ են անում, անգամ վարչապետը իրեն, հիշում ենք, ասո հետ էր համեմատում իր իշխանությունը, ասում էր, որ տարաձայնություններ ունի իշխանության հետ, եթե եկեղեցին տարաձայնություններ ունի իշխանության հետ, ապա դա նշանակում է, որ եկեղեցին տարաձայնություններ ունի Աստծո հետ, ու նաև հետաքրքրական է, որ իշխող խմբակցության պատգամավորների հետ խոսույթի թիրախում շատ հաճախ հենց անձամբ դուք եք հայտնվում, հա, այս երևույթին ինչ գնահատական կտաք։ Շատ թեթև եմ տանում ես, այդպես ծանր չեմ տանում, շատ թեթև եմ տանում, իրենց անգերագիտությունն են ցուցաբերում այդ ասպարեզում, եկեղեցաբանության և աստվածաբանության, եկեղեցագիտության, ավետարանագիտության, սուրբ կրոց գիտության մեջ իրենց տգիտությունն են ցուցադրում, թող շարունակեն ցուցադրել, դա իրենց խնդիրն է, դա այդքան ծանր չեմ տանում, ծանր տանում եմ դրա հետևանքները, հասկանում եք, որ իրենց այդ շարունակական ընթացքի պատճառով տուժելու է մեր երկիրը, տուժելու է մեր պետականությունը,
Իրենք կարող են ծմած կյանս չլսել եկեղեցու ձայնը, բայց դրանից դժվար մի երկիրը, ոչ թե եկեղեցին։ Իրենք գոնե այնքան պետք է ուսումնասիրած լինեն պատմությունը, որ իմանան, որ միշտ եկեղեցին հաղթել է իշխանությանը, ոչ պետությանը։ Իրենք իրենց նույնացնում են, իշխանություն և պետություն իրենց նույնացնում են, չպետք է նույնացնեն։ Իշխանությունը երբեք եկեղեցին չի կարող հաղթել, բայց եկեղեցին ինքը զիջում է պետությանը միշտ։ Այդտեղ է, ուրեմն, այն մեջբերումի արժեքը, որ ինքը ասաց Աստուծո այն իշխանությունը։ Ուրեմն, խոսքը պարզապես իշխանության մասին չի, այլ Աստուծո կողմից թույլ տված, և ես դարձյալ անգամ ավելի անգամ ասել եմ, որ այլ բոլոր իշխանությունները Աստուծո կողմից թույլատրված են, ոմանք որպես օրհնություն, ոմանք որպես պատիժ։ Հիմա այս իշխանությունը որպես պատիժ է տրված մեր մեղքերի, մեր սխալների, մեր հանցանքների համար, և դրա համար մենք պետք է ապաշխարենք, մտքի փոփոխություն ունենանք, վարքի փոփոխություն ունենանք, որպեսզի այս իշխանությունները տեսնելով, որ իրենք այստեղ պահանջված չեն, իրենք հեռանան։ Բայց այս իշխանությունը, հասարակությունը մեր վստահում է այս իշխանություններին։ Հասարակությունը չէ, ժողովրդի մի հատված վստահում է, հա։ Եվ այստեղ չի նշանակում, որ ինքը ճիշտ է։ Ես դրա համար օրինակները տվել եմ, միակին չեմ, որ այդ օրինակը տալիս եմ, ոչ էլ առաջինն եմ, որ այդ օրինակը տալիս եմ։ Քրիստոսի խաչելությունը եղավ զուտ դեմոկրատական ճանապարհով։ Չէ՞։ Պիլատուս ասաց, ում խաչեմ։ Հիսուսին թե Բարաբային։ Եվ ժողովուրդը պահանջեց խաչել Հիսուսին։ Էդ ճիշտ արեց։ Իհարկե ժողովուրդը սխալ է, ժողովուրդը սխալվում է։ Այն գաղափարականը, որ հաճախ ժողովուրդը երբեք չի սխալվում, ոչ, ժողովուրդը մեծավ մասամբ սխալվում է, և դա ոչ ոք ավելի լավ չգիտի, քան եկեղեցին։ Ժողովուրդը մեծավ մասամբ սխալվում է, շատ հազվադեպ է, որ ժողովուրդը չի սխալվում։ Սրբազան զրույցի վերջում կխնդրեմ անդրադառնաք նաև եկեղեցու գործունեությանը, գիտենք, որ նոր հարթակ է ձևավորվել Մայրաթուրում, Գավիթ, որի շրջանակներում կաթողիկոսը հանդիպում է տարբեր գործիչների, այդ թվում ընդդիմադիր քաղաքական գործիչների հետ, ու տպավորություն է, որ եկեղեցին հոգևորականությունը քայլեր է անում դեպի քաղաքական դաշտ գնալու համար, ու շատ հաճախ սրա համար մեր հանրության քննադատությունների թիրախում է հայտնվում, որ եկեղեցին ու քաղաքականությունը պետք է տարանջատված ու հեռու մնան։ Ինչ կասեք այս մասին, արդյոք դուք նման փորձեր նկատում եք եկեղեցու կողմից? Նախ վեհապարը չի մասնակցում այդ քննարկումներին, վեհապարը օրհնել է դրա ստեղծումը, ինքը բացման խոսք ասել է, բայց ինքը չի մասնակցում, այնպես որ վեհապարը չէ, որ իրենց այդ հանդիպումները կազմակերպում, այդ Գավիթ հարթակը ձևավորվել է, որպեսզի հասարակության բոլոր շրջանակները եկեղեցու հետ միասին հավաքվեն և քննարկեն օրվա խնդիրները, հուզող հարցերը, և այն որոշումը կամ այն գաղափարական եզրակացությունը, որ ինքը հանգեն, անպայմանորեն չի լինելու եկեղեցու կարծիքը, այլ լինելու է այդ հարթակի, այդ հասարակական խմբավորումները ներկայացնող անդրադառնալի համընդհանուր ընդհանուր կարծիքը։ Եվ եկեղեցին այդ գաղափարը վաղուց էր, վեհապարը այդ գաղափարը վաղուց էր, հիմա առաջին փորձը եղավ, կարծում եմ, որ հաջողված է, թեև ինչ-որ մասնավոր եզրակացության կամ հայտարարության հանդես չեգանք, բայց շատ կառուցողական քննարկումներ եղան, և եթե շարունակվի, հույս ունենք, որ կշարունակվի, այո, մեր խնդիրը, ինչպես ասում են այսօրվա լեզվամտածողությամբ, նոր գաղափարներ գեներացնել։ Եվ եթե նոր գաղափարները գեներացվեն, և այդ գաղափարները ընդունելություն գտնեն, սա շարունակական պրոցեսը ինքնաբերաբար կընթանա։